Մշուշն է պատել ֆրեզնոյի շրջակայքի դաշտերին ու հովտին առաջին մշուշը։ Աշնանային երկունքի առաջին նշաններից մեկը, որ վստահեցնում է, թե հետևում են մնացել ամառային թեժ ու կիզիչ օրերը, սեպտեմբերյան գունագեղ վրձնով ներկված ծառերն ու ծաղիկները, դաշտերն ու թփուտները։ Արջևում են աշնան պաղորյա թաց ու մշակող օրերը, ցողոտ, շաղոտ լուսաբացով, մերտ ընդ մերտ տանիքներն ու վայթերը ողողող տխրամորմոք անձրևներով։ Սիրում եմ անձրևը, նրանից սերմված մաքրությունն ու թարմությունը, նրա սրտամոտիկ, սրտամորմոք, ինքնին յուրահատուկ ձայնային թովիչ հմայքն ու գրավչությունը։ Այո, սիրում եմ աշունը, աշնան մեղեդին, աշնան հասունությունը, նրա շտեմ արանային հարստությունը։ Այս զգացմունքներով ներշնչված այս առավոտ ուզում եմ իմ աշնանային օրերին վերհիշել իմ գարունը, իմ ամառը և այդ օրերում քամված, զտված, շտեմարանավորված, ինձ համար նշխարդ դարձած պոեզիայի մի քանի մասունքներ։ Բանաստեղծությունների ընթերցանության շարքը ուզում եմ սկսել Եղիշե Չարենցի հանրածանոթ «Ես իմ անուշ Հայաստանի» բանաստեղծության։ Ես իմ անուշ Հայաստանի արևահամ բառն եմ սիրում, մեր հին սազի ողբանավակ լացակումած լարն եմ սիրում, առնանման ծաղիկների ու վարդերի բույրը վարմամ, ու նաիրյան աղջիկների հեզաճկուն բարն եմ սիրում։ Սիրում եմ մեր երկինքը մուկ, ջրերը ջինջ, լիճը լուսե, արևն ամռան ու ձմեռվա վիշապաձայն բուքը վսեմ, մթուն կորած խրճիթների անհյուրընկալ պատերս է, ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում։ Ուր են լինեմ, չեմ մորանա ես ողբաձայն երկերը մեր, չեմ մորանա աղոտք դարձած երկաթագիր գրքերը մեր, ինչքան էլ սուր սիրտս խոցեն արյունական վերքերը մեր, էլի ես ով ու առնավար իմ Հայաստան յարն եմ սիրում։ Իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, նարեկացու քուչակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխարհ անցիր Արարատի նման ճերմակ գագատ չկա, ինչպես անհաս փառքի ճամփա ես